նման վերարտադրության մասին ընդհանրապես խոսք չկա, ընդհակառակը այստեղ ավելի է բարդանում, եթե խորը նայեք, սա ավելի դեմոկրատ, ուրեմն նախագիծ է, որովհետև միշտ քննադատվել է, չէ՞, որ որպես ասենք իշխող կուսակցություն եւ այլն եւ այլն, այստեղ ավելի լայն հնարավորություններ կա, որպեսզի ցանկացած կուսակցություն հնարավորություն ունենա իրեն արժանի քվեն ստանալ ժողովրդից։ Անկախ եւ անկուսակցական պատգամավորները որքան էլ դրված են, որ ժամանադրությունը շատ լավ է եւ այս փոփոխություններով ավելի դեմոկրատական երկիր ենք դառնում, այնուամենայնիվ անկուսակցական անկախ պատգամավորների համար խնդիր է ցագել, անցում է կատարվում համամասնական ընտրակարգին։ Այս հարցի մասին ինչ է քննարկվել, ինչպես է այս լուծումը պատկերացնում, այլ ցուցակներ է կնկրկվելու, նոր նախաձեռնություն է ստեղծվելու։ Ես կարող եմ իմ մասին միայն պատասխանել, ասեմ, ես նման, ասենք, ինչ-որ մտադրություն կամ իմ ճակատագիրը չեմ կապում անպայման ազգային ժողովի հետ։ Մենք բոլորս, օրինակ ես կարծում եմ, ես նվիրյալ եմ, իմ բոլոր գործնեությունից դուք տեսել եք եւ հասկացել ենք, որ գոյությունն ինձ համար նաեւ Արևմտյան Հայաստան հայրենիք, եւ եթե նպատակարմար կգտնենք կամ այս գործնեությունը որովիցե, ասենք, Մանով կծառայի, հա, պատգամավոր լինելը, կծառայի այդ գործնեության, ուրեմն շարունակությանը, միգուցե կմտածենք նաև դրա մասին։ Այսինքն ձեր ասածից կարելի է ենթադրել, որ դուք չեք լինելու հաջորդ խորհրդանում, այսինքն համակերպվեցիք այդ մտքերից, որ դուք։ Ես ասի դեռ որոշված չի։ Կանցնի այս 1.5 տարին, կորոշենք արդյոք ես կոնկրետ պետք եմ, թե պետք չեմ մեր ազգային ժողովում, նախ կգնահատեմ մի հատ հետադարձ հայաց, կնետեմ իմ անցած գործնեությանը ճանապարհին, ինքս կգնահատեմ եւ այնուհետ հայտ կներկայացնեմ, պետք է լինել թե ոչ։ Այսինքն այդ հետադարձ հայացքը երբ եք նետելու, այ մինչեւ հաջորդ խորհրդանական ընտրությունները այս ժամանակահատված։ Այո, այո, մինչեւ հաջորդ խորհրդանական ընտրություններից առաջ, երբ որ արդեն հայտեր պիտի ներկայացվեն, այն ժամանակ կասեմ ի որոշման։ Բոլոր ուզիչ հարցերը, որոնք որ մենք ունենք մեր մեջ կուտակված, հնչեցրեցինք եւ ստացանք սպառիչ պատասխան։ Այսինքն երկրորդ փուլի դրույթը ձեզ համար վիճելի չէ։ Ոչ մի բան վիճելի չկա, ասեմ։ Ոչ մի բան վիճելի չկա, որտեղ որ ընտանիքի հարցով ինչ-որ վիճելի բաներ կան։ Չէ, նա ստացանք սպառիչ պատասխան, էլի եմ կրկնում։ Բացարձակապես գրված է, որ Հայաստանի Հանրապետությունում ընտանիք կարող են կազմել, ընտանիքը պետք է բաղկացած լինի կնոջից եւ տղամարդուց։ Դրանից իհարկե, իհարկե, որովհետեւ մենք ավանդապաշտ ազգեր ենք։ Եվ ես համարում եմ, որ ոչ մի բան այդ ավանդապաշտությանը չի կարելի փոխել։ Ես ազգային ժողովի պատգամավոր եմ եւ այսօր ինձ չեմ համարում լուսանցքից դուրս, հա, քանի որ մենք այսօր անկուսակցական ենք եւ ունեի իմ հարցադրումները, որոնք որ ստացանք։ Մենք սպասում ենք, շնորհակալ ենք նախագահից, որ մեզ հրավիրեց եւ լսեց նաեւ մեր կարծիքը։ Ես ունեի մի քանի հարց, որը ինձից առաջ հնչեցվեց եւ ստացանք սպառիչ պատասխան, եւ իմ հարցադրումը կապված էր կրոնական հավասարության մասին, հանրապետության, ուրեմն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրակարգի կամ կանոնակարգի մասին, եւ առաջարկ, ուրեմն հնարավորություն ստեղծել, որպեսզի արտասահմանում գտնվող մեր հայրենակիցները հնարավորություն ունենան ծառայելու մեր հայկական բանակում, որը բանից պարզվեց, որ այսօր էլ դրա հնարավորություն ունեն, եթե ընդունեն քաղաքացիություն, որտեղ այնտեղ օրենքով կարգավորվող խնդիրներ կան։ Իհարկե ես այդ մասին մի քիչ մոռացել էի, այլապես չէի արցնի այսքան բան։